sizin sizin orta bina var. Ասեմ ձեզ հերվից արդեն բան շատ կարևոր չեն ասում։ Բավականին հարցական։ Ահա հետո զգացվում որ մենք աշխատակազմն ենք, ընթացքում էս էլ կանաչապատվի։ Քանի որ նոր ա վերցացել, կանաչապատումը աշունի նախատեսված ա, որ ավի հիմա որ անենք, ուղղակի ինչ է դնելու, էլի։ Իսկ ջուրքը։ Այո, եւ ռոկման ունենք եւ խմելու ջուր։ Ինչ կարող է ջուրը կանաչապատը արդեն կարող։ Ինչ կարող է դա։ 1300-ին մոտ։ Ես հասնեմ քո տապիկը, ի՞նչ ավարտի մոտ էլ ասում։ Այս շենքը ծրոցա կա։ Այո, այո։ Շինարարությունը երբ է սկսել։ 2020 թվականի։ Շատ լավ։ Դե վերջ չէ՞ այսօր։ Վերջ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ այս համար։